Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր կարծիք հեմի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Վահե Մովսիսյանին, նրա հետ կխոսենք գերիներից և քաղբանտարկյալներից։ Բարև ձեզ Վահե։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, միանգամից անդրադառնամ սիրելի հայրենակիցներ այսօրվա իրադարձություններին, մասնավորապես երեկվա իրադարձություններից սկսած, այսինքն մենք ունենք իրավիճակ, որտեղ 3 մասի համայնքապետ խորհրդի անդամ Դավիթ Համբարձումյանը կալանավորվեց հենց օդանավակայանից, հասկանալի պատճառներով, որտեղ մինչ այդ արդեն կալանքի մասով շրջանառվում էին լուրերը ու 6 տարի 3 ամսով կալանավորվեց Դավիթ Համբարձումյանը ընդհանրապես գոյություն չունեցող գործի շրջանակներում, այսինքն եւս մեկ անգամ ապացուցվեց, որ ոչ միայն ժողովրդավարության մասին խոսք չկա Հայաստանի Հանրապետությունում, այլ ընդհանրապես արդարադատություն Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի։ Գործը վերաբացվեց ու ներկայացվեց հրամցվեց ժողովրդին այնպես, ինչպես նիկոլականները միշտ փորձում են եւ անում են, այսինքն Նիկոլի արդարադատությունը։ Հենց Դավիթ Համբարձումյանը դարձավ միասնական թեկնածու իմպիչմենտի շրջանակներում, հենց արդեն մյուս մեր ընդդիմադիր գործընկերները միացան իմպիչմենտին ազգային ժողովի լսումներից հետո, միանգամից գործը վերցվեց, կարվեց, կազմակերպվեց ու կալանավորվեց, որպեսզի միանգամից լռեցվի ու իմպիչմենտի գործընթացը սկսի գահավիժել։ Այս իրավիճակում բնականաբար ավելի դժվարանում է ընդդիմության համար աշխատել այս իշխանություններին հեռացնելու մասով, բայց մենք ունենք մի իրավիճակ, որտեղ որ նաև իշխանությունների համար է մեծ խնդիր դառնալու, այսպիսով մենք ունենք արդեն տասնյակներով քաղբանտարկյալներ, ովքեր բանտարկված են ուղղակի ազատ խոսքի, ազատ մտքի արտահայտման համար, բայց այնուամենայնիվ ունենք իրավիճակ, որտեղ որ արդեն այդ նույն իրավիճակը տեսնում է ու գնահատական է տալի հենց ժողովուրդը։ Ժողովուրդը չի տեղավորվում նրա մեջ, ինչի մեջ որ փորձում է տեղավորացնի Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները, այսինքն իրենք փորձում են գնան 26 թվականի ընտրություններին, որպեսզի կեղծեն ընտրությունները, մինչ այդ լռեցնելով բոլոր հնարավոր ընդդիմադիրներին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ կարող են մեծ ներգրավվածություն ունենան ընդդիմադիր դաշտը լռացնեն ու կարողանան Նիկոլին հեռացնել նաև ընտրություններով, այսպիսով փորձում է շարքից հանի յուրաքանչյուր կուսակցություն, յուրաքանչյուր գործիչների, ովքեր որ կարող են իրենց վնասել ու այսպիսով այս իշխանությունները հատել են բոլոր կարմիր գծերը բոլոր այն առումներով, որով որ հնարավոր էր, այսինքն փաստացի կանդրադառնանք նաև մեր գերիներին իհարկե քաղբանտարկյաններից հետո, բայց մի իրավիճակ պետք է արձանագրենք, որ Հովանավանքում սրբապղծությունը ամբողջովին ներկայացված էր այդ վանքում կատարվողի մասով, այսինքն փիլոնազուրկ, այսպես կոչված, հերձված է, եկեղեցականների մոտ այսպես է կոչվում, այսինքն իրանք հերձված են, ասում այն մարդկանց, ինչպիսիք օրինակ Տեր Արամնա, որը որ Ստյոպա է, որպես այդպիսին արդեն համարվում, այսինքն իրենք շրջանցելով բոլոր եկեղեցական ծեսերի կանոնակարգը կազմակերպեցին մի հավաք, որտեղ որ իրանք այդ վարչական ռեսուրսը օգտագործելով կարողացան հավաքել ընդամենը պայմանականորեն վերցված 700 կամ 1000 հոգի, բայց հաստատ այն իրենց պատկերացրածը չէր ու իրենց պլանավորածը չէր, դրա համար նորից են փորձում պլանավորել, որտեղ Նիկոլը բարկացել է ու վարչական ռեսուրս է պահանջում, խնդիր է դրել յուրաքանչյուր մարզպետի եւ մյուսների առաջ, ովքեր որ ներգրավված են այդ հանցագործությունների մեջ, որպեսզի եւս մեկ անգամ Հովանավանքում հավաքվեն դավաճաններով ու փորձեն մեղքերի թողություն խնդրեն Աստծուց, բայց չտեղավորվելով այն օրենքների մեջ, որը որ ունի մեր եկեղեցին Սուրբ Հայ Առաքելական, որտեղ որ մեր վեհափառը կոնկրետ կազմակերպվում է այդ ամեն ինչը, որը համակարգվում է, այդ ամեն ինչը շրջանցելով, թքած ունենալով բոլոր օրենքների վրա Հայաստանի Հանրապետությունում գործող, թե եկեղեցական, թե սահմանադրական, իրենք գնում են այն ճանապարհով, որ յուրաքանչյուր օրինախախտի, ով որ օգնում է Նիկոլ Փաշինյանին, իրենց համար դառնում է ուղղակի սովորական թիմակից, հետագայում ուսապարկի ակնկալիքով, այսինքն բնականաբար արդեն հասկանալի է, որ հետագայում այն մարդիկ, ովքեր որ աջակցելու են Նիկոլ Փաշինյանին, միանալու են այդ դավաճանական թիմին, իրենք եւս այն հանցագործների շարքին են համալրվելու, ովքեր որ հետագայում Նիկոլի հեռացումից հետո պետքա պատասխանատվության ենթարկվեն։ Չեմ կարող չանդրադառնալ այսօր Եվրոպայից եւ մի շարք այլ երկրներից պատվիրակներ են եկել ազգային ժողով, միջոցառումներ էին կազմակերպել, ելույթներ եւ այսպես շարունակ,
Բնականաբար մենք մեր բողոքի ակցիան ներկայացրեցինք ազգային ժողովի բակում, ի պաշտպանություն մեր գերիների, մեր քաղբանտարկյալների, փորձեցինք բարձրաձայնել, որ այսօր խոսքի իրավունքը ընդհանրապես գոյություն չունի, ժողովրդավարություն Հայաստանի Հանրապետություն գոյություն չունի ու Նիկոլ Փաշինյանն ու ժողովրդավարությունը իրար հետ հականիշներ են, այսինքն ժողովրդավարության բաստիոն ընդհանրապես գոյություն չունի ու չի կարող ունենալ, քանի որ մենք գործ ունենք Նիկոլ Փաշինյանի նման ղեկավարի հետ, ով ուղղակի բռնապետ է, այսինքն ինքը վերցրել է, ուզուրպացրել է արդարադատության համակարգը, ոստիկանական համակարգը, ներքին գործեր եւ այսպես շարունակ։ Պաշտպանության նախարարությունից ընդհանրապես ձայնձուն չկա, խոսակցություն չկա։ Մենք բարձրաձայնեցինք, հնարավորինս փորձեցինք հասանելի դարձնել մեր եվրոպացի գործընկերների համար, որ ինչ իրենց ներկայացում ու հրամցվում է, ընդհանրապես գործ ունի Հայաստանի Հանրապետության հետ, ընդհանրապես մեր ներկա իշխանությունները գործ ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, ու իրանք չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես, իրենք ներկայացնում են թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը, իրանք այստեղ Թուրքիա եւ Ադրբեջանի դեսպաններն են, ովքեր որ զավթել են իշխանությունը ու փորձում են թե եվրոպացիներին, թե ամերիկացիներին, թե մյուսներին, ովքեր որ պետքա իրազեկված լինեն, իմանան, հետևեն իրադարձություններին ու փորձեն կանխարգելիչ միջոցներ ձեռնարկեն, ուղղակի լռում են։ Ինչու համար են լռում, ես կարծում եմ, որ դա նաեւ փող կապակցված է նրա հետ, որ իրենց համար ձեռնտու ղեկավար է Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ փորձում են Նիկոլ Փաշինյանին օգտագործելով իրանց վերահսկողությունը հաստատեն այստեղ, այդ իսկ պատճառով իրանց համար այնքան հետաքրքիր չեն քաղբանտարկյալները, տարբեր կուսակցություններից քաղբանտարկյալները հայ առաքելական Սուրբ եկեղեցուց եւ այսպես շարունակ։ Պետք է նաեւ մատնանշել, որ գերիների մասով իրենք ընդհանրապես չեն զբաղվում, այսինքն կգան եվրոպացիները, կգան ամերիկացիները, ռուսները, թե մոնղոլները, վերջի վերջո ընդհանրապես գերիների մասին իրենք մոռացել են, մեր գերիները մնացել են այն հույսով, որ ինչ-որ մի պահի պետությունը որպես այդպեսին կփորձի զբաղվի, բայց ցավոք սրտի ես լիահույս եմ, որ հնարավոր չի այս իշխանությունների հետ կապված ինչ-որ համագործակցություն մեր հարևան ու թշնամի պետությունների հետ, որ իրանք վերադարձնեն մեր գերիներին, որովհետև հենց այս իշխանություններն են հանձնել գերիներին Ադրբեջանին, հենց այս իշխանություններն են բոլոր հնարավոր նախապայմանները ստեղծել, որպեսզի իրենք հայտնվեն գերության մեջ։ Ես կրկին եւս մեկ անգամ ուզում եմ նշեմ, մատնանշեմ, որ ազատություն մեր բոլոր գերիներին, վերադարձ հայրենիք, անդրադառնալով նաեւ քաղբանտարկյալների մասով կարճ պետք է նշեմ, որ այսօր եւս մեկ անգամ ապացուցվեց, որ յուրաքանչյուր օր, որը որ Նիկոլ Փաշինյանը ու այս իշխանությունները մնում են երկրի ղեկին, յուրաքանչյուր օր ապահովագրված չէ յուրաքանչյուր ընդդիմադիր, որ վաղը ինքը կալանավորված չի լինի։ Ոչ ոք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ապահովագրված չի նրանից, որ վաղը կարող է իր խոսքի ազատությունից օգտվելով իր կարծիքը հայտնելով հայտնվի բանտախցում, միատել իրան սարքեն ազգի դավաճան կամ ասեն դու խաղաղությանը դեմ եք եւ այսպես շարունակ։ Հնարավոր չի այս իշխանությունների օրոք ինչ որ բարիդրացիական հարաբերություններ յուրաքանչյուր ինչ որ երկրի հետ, որովհետեւ սրանք ուղղակի մանիպուլյացիայի հետ փող կապակցված մարդիկ են, սրանք խաբեբաներ են ու վերջի վերջո այն եվրոպացի գործընկերները, ում այսօր իրանք խաբում են, վաղը մյուս օր այդ եվրոպացի գործընկերների խղճին է նաև մնալու լիքը խնդիրներ, սկսած գերիներից, քաղբանտարկյալներից, այլ ընդհանուր հայ ժողովրդին կեղեքող իշխանությունների մեղքի չափաբաժնի մասով իրենք նույնպես ունենալու են իրենց մեղքի չափաբաժինը։ Այսպիսով պետք է նաև արձանագրել մի իրավիճակ, որտեղ հիմնականում քաղբանտարկյալները տարբեր երկրներում, նույնպես Հայաստանում ավելանում են միայն այն պատճառով, որ սպառնալիք են հանդիսանում բռնապետերի ու այդ իշխանությունների համար։ Փաստացի, եթե քաղբանտարկյալները մեր մոտ ամեն օր ավելանում են, դա նշանակում է, որ իրանք սպառնալիք են համարվում այս իշխանությունների համար եւ ոչ միայն, ու այսպիսով նրանք, քանի որ հոգեվարքի մեջ են, քանի որ հասկանում են, որ իրենք կորցնում են իրենց իշխանությունը, փորձում են այս բռնաճնշումների արդյունքում իրավիճակ ստեղծեն, որպեսզի մյուսները չփորձեն պայքարեն, բայց հնարավոր չի, որ մեր հայ ժողովուրդը լինի ընդդիմադիր կամ ինչ որ հայացքների տեր մարդ, լինի եկեղեցուն սատարող, թե ընդհանրապես ինչ որ կուսակցության անդամ կամ ինչ որ վաճառական, վերջի վերջո մենք ստեղծելու ենք մի իրավիճակ ու ստեղծվելու է այդ իրավիճակը, ինչքան էլ որ Նիկոլ Փաշինյանը ու իշխանականները չուզեն, հայ ժողովուրդը ինչ որ մի պահի հասկանալու է, որ այս
Խաղ բանտարկյալների ֆոնի վրա, այս կեղծ խաղաղության ֆոնի վրա հնարավոր չի պահել Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը ուղղակի մասնատում են ու տանում են կործանման։ Ու հայ ժողովուրդը դա շատ լավ հասկանում է, որովհետև հատելով բոլոր կարմիր գծերը, կալանավորելով սրբազանների, բարերարների եւ այսպես շարունակ օրինական ընտրված քաղաքապետին կալանավորելն ասում են 18 թվականին ինչ որ մասնակցություն ես ունեցել 18 թվականից քնած եք հենց դարավ իմպիչմենտի թեկնածու որոշեցիք միանգամից կալանավորեք ու շրջանցելով մի շարք օրենքներ որտեղ որ նաեւ համաներման մասով օրենքը պետք է աշխատեր այսինքն մենք հասկանում ենք որ իրենց համար յուրաքանչյուր պայքարող հայ ուղակի սպառնալիք է այսինքն յուրաքանչյուր հայ ով որ սիրում է իր հայրենիքը իրենց համար պրոբլեմա է դա իսկ իրանք այդ պրոբլեմից ազատվելու համար հնարավոր տարբերակներ են փորձում իրագործեն այսինքն հնարավոր է ուղակի սպանեն ընտրված համայնքապետի հնարավոր է ուղակի կալանավորեն օդանավակայանում ոչ մի բանի համար ու այսպես շարունակ հնարավոր է ուղակի պատարակի ընթացքում յուրաքանչյուր հոգևորականի ասեն դու ինչ որ ուխտ ես խախտել գնացիր բանտախցում հանգստանալու որովհետև Տեր Արամը քեզ կփոխարինի մենք մեր հոգևորականներին ունենք վաղը միսօր բոլոր սրբազաններին կարող են կալանավորել կաթողիկոսին կալանավորեն ասեն չգիտեմ ասենք ինչ որ աղանդավարական կազմակերպություն բերեն ասեն եկեք եկեղեցին տնօրինեք ու վերջը մենք լինելով առաջի քրիստոնյաները ոնց կարող ենք մեզ թույլ տալ որպեսզի սենց իրավիճակ ստեղծվի ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ու մենք այս իրավիճակում կարողանանք թույլ տալ որպեսզի այս իշխանությունները ոչ միայն վերարտադրվեն ու վերընտրվեն այլ ընդհանրապես շարունակեն այս ազգակործան հայաստանակործան գործունեությունը Այսպիսով փորձելով ամփոփելով ասեմ որ մեր եվրոպացի գործընկերները ոչ մի լավ բանի այստեղ առերեսվելու են այն իրականության հետ որտեղ ոչ մի լավ բան չի սպասվում հայ ժողովրդին ու Հայաստանի Հանրապետությանը Եվս մեկ անգամ խնդրում եմ հասանելի բոլոր տարբերակներով մենք փորձել ենք որպեսզի գերիների մասով անդրադարձ լինի ու կարողանանք իրազեկել մեր բոլոր հնարավոր համագործակցող երկրներին որպեսզի կարողանանք շուտապույտ վերադարձնենք մեր գերիներին իրենց հայրենիք քաղ բանտարկյալների մասով բոլորին ազատությունը մաղթում ու մենք այդ ազատությունը ոչ միայն մաղթում ենք մաղթելու համար այլ պայքարում ենք հնարավոր բոլոր տարբերակներով փողոցում թե լրատվականներում թե ժողովրդի հետ առանձին բանակցելով փորձելով համագործակցության եզրեր գտնել բոլորի հետ որպեսզի կարողանանք շուտապույտ ազատվենք օր առաջ ազատվենք այս իշխանություններից որպեսզի կարողանանք ստեղծենք ու աշխատենք արարենք մեր Հայաստանի Հանրապետությունում մեր հայրենիքում ու ԿՊԱ-ական խունտան դառնա որպես սրբապիղծների դավաճանների մի ժամանակահատված որը որ հիշենք անցյալով ու ապագայի մեր սերունդներին ցույց տանք թե ինչպիսին չպիտի լինի հայը